Առաջարկում եմ ծանոթանալ աչքի կառուցվածքին և պատկերացում կազմել տեսողության մասին։ Կոպեր, արտաքին կառուցվածքներ, որոնք պաշտպանում են ակնախնձորը և թրջում աչքի մակերեսը։ Յուրաքանչյուր կոպի մեջ գտնվում է կոպաճառը, որը պարունակում է մեյբոմյան գեղձեր։ Արցունքաժապավենը եռաշերտ է։ Մեյբոմյան գեղձերն արտադրում են լիպիդային շերտ, որն իր հերթին կայունացնում է ջրային շերտը արտադրվող արցունքագեղձով։ Կոպերի ներքին մակերեսին տեղակայվում են լորձ արտադրող գեղձեր, ինչի շնորհիվ ապահովվում է արցունքաժապավենի բոլոր 3 շերտերի սերտ կապը եղջերենու մակերեսի հետ։ Կոպերը միանում են միջին և կողային անկյուններում։ Ներսի անկյունում տեղակայվում են քթային խորոջ տանող արցունքատար համակարգի արցունքակետերը։ Երկու բաց կոպերի միջև տարածությունը կոչվում է միջկոպային ճեղք։ Եղջերաթաղանթ, աչքի թափանցիկ առաջային պատուհան, որը ծառայում է որպես կարևորագույն բեկող մակերես։ Աստիգմատիզմի դեպքում եղջերենու կորությունը ավելի մեծ է մեկ ուղղությամբ համեմատած մյուսին։ Սպիտապատյան, աչքի արտաքին ծածկող շարակցական հյուսվածքի հաստ, սպիտակ և ոչ թափանցիկ շերտը։ Եղջերաթաղանթի եզր, եղջերաթաղանթի և սպիտապատյանի միացման տեղը։ Շաղկապենի, բարակ անոթային լորձաթաղանթ, որը պատում է կոպերի ներսի կողմը, կոպային շաղկապենի և սպիտապատյանը, ակնագնդի շաղկապենին։ Առաջային խցիկ, եղջերաթաղանթի առջևից և ակնածիածանի հետևից միջև տարածությունը։ Խցիկը պարունակում է հեղուկ, որը կոչվում է ներակնային հեղուկ։ Ներակնային հեղուկն արտադրվում է թարթ չամարմնում, արտահոսում է հեծանիքային ցանցով, հասնելով սրտին և թոքերին, պտույտ կատարելիս վերադառնում է հագեցված թթվածնով։ Ծիածանաթաղանթ, աչքի գունավոր մասը, որը ֆիլտրում է լույսը հիմնականում իր հետին մակերեսը ծածկող պիգմենտային էպիթելային վերնահյուսվածքի միջոցով։ Ծիածանաթաղանթի ծայրամասում տեղակայված է հեծանիքային ցանցը, որն իրենից ներկայացնում է ներակնային հեղուկի արտահոսքի համակարգ։ Բիպ, ծիածանաթաղանթի կենտրոնում գտնվող կլոր բացվածք, որը կարգավորում է աչք մտնող լույսի քանակը։ Դրա չափը որոշվում է ծիածանաթաղանթի պարասիմպատիկ և սիմպատիկ նյարդավորմամբ։ Թարճամարմին, կառուցված, որն արտադրում է ներակնային հեղուկ։ Այս մկանի կծկումը փոխում է ճնշումը ցինյան կապանների վրա, որոնք ձգում են ոսպնյակը և հնարավորություն են տալիս, որ աչքը կիզակետի բերի հեռվում կամ մոտ գտնվող առարկաները։ Ակոմոդացիա։ Ոսպնյակ, թափանցիկ երկու ռուցիկ մարմին, բիբի և ծիածանաթաղանթի հետևում, որը կախված է կապաններից, այն աչքի բեկող միջավայրերից մեկն է։ Տարիքի հետ մեկտեղ ոսպնյակը կոշտանում է, պատթարացնելով տեսողությունը մոտիկ հեռավորության վրա, ինչի կապակցությամբ մարդկանց մեծամասնությունը կարիք է ունենում կարդալու համար ակնոցներին։ Հետին խցիկ, փոքր տարածություն ծիածանաթաղանթի հետևում և ոսպնյակի առաջային պատիճի առջևում, լցված է ներակնային հեղուկով։ Ապակե նման խորոջ, համեմատաբար մեծ տարածություն, 4.5 մլ, ոսպնյակի հետևում, որը հասնում է ցանցաթաղանթին։ Խորոջը լցված է թափանցիկ դոնդողանման նյութով, որը կոչվում է ապակե նման հեղուկ։ Կյանքի կեսին ապակե նման մարմինը ջրի կանում է, առաջացնելով սպիտակուցային կուտակումներ, որոնք ի հայտ են գալիս լողացող բծերի, սարդոստայններ կամ ճանճեր տեսքով և առաջացնում են ցանցենու ձգումներ լույսի առկայծումներով կամ ցանցենու պատրվածք, որը հանգեցնում է ցանցենու շերտազատման։ Ցանցաթաղանթ, նյարդային հյուսվածք, որը հետևի կողմից ծածկում է ապակե նման խորոչը։ Հիմնականում թափանցիկ, բացի ներքին մակերեսի վրայի արյունատար անոթներից։ Ցանցենին սկզնական տեսողական ազդակներն ուղարկում է դեպի ուղեղ տեսանյարդի միջոցով։ Ցանցաթաղանթը, դեղին բիծը, անոթաթաղանթը և տեսանյարդի սկավառակը երբեմն կոչվում են ակնահատակ։ Տեսանյարդի սկավառակ, տեսողական նյարդի այն մասը, որը երևում է աչքի մեջ, այն կազմված է նյարդաթելերից, որոնց բջջային մարմինները տեղադրված են ցանցաթաղանթի գանգլիոնար բջիջների շերտում։ Այդ նյարդաթելերը առավելագույն զգայուն են ներակնային ճնշման տատանումների նկատմամբ և խոցելի են բարձր ներակնային ճնշման ազդեցությամբ, անկախ տևողության։ Դեղին բիծ, ցանցաթաղանթի աչքի հետին բևեռի զոնա, պատասխանատու սուր կենտրոնական տեսողության համար։ Դեղին բծի կենտրոնի օվալաձև գոգավորությունը կոչվում է կենտրոնական փոսիկ։ Անոթաթաղանթ, անոթային, պիգմենտային հյուսվածքի շերտը սպիտապատյանի և ցանցաթաղանթի միջև, այն ապահովում է արյան հոսքը դեպի ցանցաթաղանթի արտաքին շերտեր։ Արտակնային մկաններ, այն 6 մկանները, որոնք շարժում են ակնախնձորը միջին, միջնային մկան, կողային, կողային մկան, դեպի վեր,
վերին մկան եւ ստորին թեք մկան, դեպի ներքև, ստորին մկան եւ վերին թեք մկան, եւ պտտեցնող, վերին եւ ստորին թեք մկաններ ուղղությամբ։ Այս մկանները նյարդավորված են 3 կանգային նյարդերով, կանգային նյարդ 4-րդ, որը նյարդավորում է վերին թեք մկանը, կանգային նյարդ 6-րդ, որը նյարդավորում է կողային մկանը, և գանգային նյարդ 3-րդ, որը վերահսկում է մնացած արտակնային մկանները։ Իսկ հիմա պատկերացում կազմենք տեսողության մասին։ Երբ որևէ անձ նայում է մի առարկայի, լույսի ճառագայթներն այդ առարկայից անդրադառնում են աչքին։ Երբ ճառագայթներն անցնում են ակնագնդի օպտիկական համակարգի միջով, բեկվում են ակնագնդի ետնապատին առաջացնելով առարկայի շրջված պատկերը։ Այստեղ պատկերը վերածվում է էլեկտրական ազդակների։ Դրանք հաղորդվում են գլխուղեղին, որտեղ պատկերը փոխարկվում է այնպես, որ առարկան ընկալվում է իր ուղիղ դիրքով։ Ցանցաթաղանթի լուսազգային բջիջները պատկերը փոխարկում են էլեկտրական ազդակների, որոնք տեսանյարդի միջոցով հաղորդվում են գլխուղեղին։ Էլեկտրական ազդակները միանում են գլխուղեղի կեղևի տեսողական հատվածում, ստեղծելով տեսողության զգացողություն։ Քննարկենք բեկման տեսակները։ Էմետրոպիկ աչքում զուգահեռ ճառագայթները կիզակետի են բերվում անմիջապես ցանցենու մակերեսին։ Կարճատես աչքում լույսի զուգահեռ ճառագայթները կիզակետի են բերվում ցանցենու առջևում։ Հեռատես աչքում լույսի զուգահեռ ճառագայթները կիզակետի են բերվում ցանցենու ետևում։ Աստիգմատիզմի դեպքում եղջերենու անհավասար կորության հետևանքով լույսի ճառագայթները կիզակետի են բերվում ցանցենու առջևում և ետևում, առաջացնելով աղոտ պատկեր։